ժամանակը անցնում ա դանդաղ, բայց ամիսները թռնում ա, մարդիկ մեռում ընկնում են դրա, թեթևից հետ քմնում ա, օրինակ ես չգիտեմ թե որն ա իմ վերջին կանգառը, բայց հաստատ անցել ա իմ 22-րդ ամառը, ես ունեմ ժամանակն էլ ա համար որ բերեմ ձեզ ցավ, որոշ ժամանակ լռեցի ծառայություն էլ անցավ, իմ ժամանակը գասին դեղ որտեղ գնհատվում ա, որտեղ մարդիկ իրալ լսում են ոչ թե անընդհատ ընդհատվում ա, ունեմ ժամանակ ահագին որ բերեմ ձեզ սեր, ժամանակի համար մեկ ա թիկնապա ես թե կայսեր, անցնում ա օրս ժամանակի շարադրանքով, բայց ես ապրում եմ մենակ իմ ուղեղի թելադրանքով, ժամանակը ժառանգում ա մենակ րոպեները, լավ այդ ժառանգից ընտրես միայն որակները, սերը չի կարում բուժի ոչ ժամանակը ոչ դոկտորը, իմացի ամեն հարցում ես կլինեմ քո դոնորը, ես կլինեմ քո դոնորը. Հավատում եմ հերոսին, որը կրվում ա մինչև կանգնելը պուլսի, ով չի նստում ու սպասում մի վառ լույսի, ով չարչարվում ա որտեղցի մի նոր մյուզիկ, ով ձերքա պարզում օգնի անկող մյուսին, հավատում եմ նրան ով նռնական է տամալացում մյուսին, ով ասում ա պետք չի կպնել աղջիկան ամենավանդ կույսի, հավատում եմ որ մարդ կար ամենա դոզի տակ բույսի, դարդերը մոռանալու համար կամ որ մնացել ա տոշակի ույսին, եթե պտի թռնենք լուսին բալում համար են մարդիկ կրվել, հավատքդ պայի գլխիցդ վեր թե չէ հետա ընկել, հավատային գտքեց է չէ կեզ հավատող անհավատ կլինի, թե հավատ չունես կեզ է չեմ խմի գավատով գինի, հավատում եմ նրան ով փողը հավակում կոպեկ կոպեկ որ հասնի նպատակին, միայն թե դու թողեք թե կեզ համարում ես հասուն մարդ, ինչ ունես արած կողից նայի կեզ գնատելու համար, այ իմ մարդ արարած